Western Armenia TV-ի եթերում մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին, իսկ այսօր կզրուցենք Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Աբրահամյան։ Ողջույն։ Շնորհակալ եմ հարցազրույցի հրավերն ընդունելու եւ մեր տաղավարում հյուրընկալվելու համար։ Պարոն Աբրահամյան, մամուլից տեղեկացանք, որ հանդիպում եք ունեցել Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատար Զարեհ Սինանյանի հետ։ Ֆրանսիայի մեջ եղել ունեցել հանդիպումը, ինչ հարցեր քննարկվեցին եւ դրա արդյունքում ինչ որոշումներ կայացվեցին։ Բարոն Սինանյանը եկավ Ֆրանսիա երկու նպատակով, երկու խնդիրներ ներկայացնելու համար, ինչ որ կապված է Հայաստանի Հանրապետության զարգացմանի հարցերը եւ ինչ որ կապված է այրենադարձության հետ հարցերը։ Երբ կխոսենք Հայաստանի եւ Թուրքիի հայության հետ գաբեր ըստեղձել, որբեսի օգնենք Հայաստանի զարգացմանը, շատ կարեւոր գետմն է, որովհետեւ բավական աշխատանքները դարանք, որբեսի ատբոլոր անտիբում, համապատասխան անտիբումներ ունենա պարոն Սինանյանը, որբեսի ճիշտ ասկնա, որ այո, Թուրքիի հայությունը կգրնա գազմագերբել ադբես արաբերությունները եւ Հայաստանի իշխանության ներգայացուցիչներուն հետ եւ Ֆրանսիայի դարբեր գործարարներուն հետ, որբեսի արդեն զարգացմանի աշխատանքները կատարվին։ Անշուշտ մեկ հատ գազմագերբությունն է, որ այդ բոլոր աշխատանքները իր վրա վերցրեց, հայկական շարժումն է անունը եւ այդ գազմագերբության նախագահ բարոն Ռեմի Մակինաջյանն է։ Բավական չարչարվեցին, որբեսի ամեն ինչ կարգավորվի ինչպես որ պետք է, որբեսի բարոն Սինանյանը եւ մագարտակով եւ ամեն ինչով անցնի Ֆրանսիա եւ իր ասելությունը աչովի ինչպես որ պետք է։ Իսկ հայրենադարձության մասով ինչ սպասելիքներ ունեք դուք եւ ինչ կարծիքեր հայտնում պարոն Սինանյանը։ Գիտեք, հայրենադարձության հետ կապված տարբեր, այդպես ասենք, վեկտորներ կան, ջոհեր կան։ Գա, այո, անշուշտ հայություն, Թուրքիի հայություն, որ ովևէ չափով պատրաստ են վերադառնալ Հայաստանի Հանրապետությունում եւ նույնիսկ անշուշտ մնալ այստեղ։ Նույն ժամանակ նալ մենք տեսնանք, որ Արևմտյան Հայաստանից հայությունն ալ ովևէ չափով գալիս են Հայաստանի Հանրապետությունում եւ կան, որ կմնան եւ կաշխատին նալ Հայաստանի Հանրապետությունում։ Իմ կարծիքով մեծ քանակ կարող են գալ Արևմտյան Հայաստանից Հայաստանի Հանրապետություն աշխատելու, քան թե ուրիշ երկիրներից։ Արևմտյան Հայաստանի հայությունը անշուշտ լեզվի բագասություն ունի։ Այդօր համար Արևմտյան Հայաստանը մեր համագարկը, մեր պետությունը պետք է աշխատանք տանի նախօրոք պատրաստել մեր հայրենագիսները, որ գաբրին Արևմտյան Հայաստանում, եթե գուզեն գալ Հայաստանի Հանրապետությունը, մնալու, ապրելու, աշխատելու համար։ Պարոն Աբրահամյան, Երևան-Ստամբուլ նոր չվերթ է գործում արդեն որոշ ժամանակ։ Արդյոք սա հնարավորություն է Արևմտյան Հայաստանում ապրող մեր հայրենակիցներին գալ Հայաստան, թե կուզ աշխատանքի կամ այլ հնարավորությունների համար։ Դուք խոսիք բոլիսի մասին, չէ՞։ Այո։ Հա։ Մեզի համար այդ ճամփորդություն, այդ գաբը բոլիսին հետ այդքան կարևորություն չենք տալ մենք, որովհետև առաջին ոչ մի կապ չունի at ert Armenian Astanin e desent harses achi yekrord ima gan vor darper vajarnerov gan vor entanikner unin bolisum gan vor gertan ande garev durenelu amar gan vor gertan ande btdelu amar ima inch esenk khntire aisteg at ճամփորդություն գոյություն ուներ, ասեթե ադգաբը գոյություն ուներ անշուշտ մինչև 1993-ը, մինչև ապրիլ 1-ը, որ մենք մտանք եւ ազատագրեցինք Քերբաջաղը, շրջանը։ Այն ժամանակ արդեն ամեն ինչ կայնեցավ եւ նույնիսկ
ադբես ըրին թուրքական իշխանություն, որ մեր գաբը արեմեդիան Հայաստանին հետ փակվի։ Մենք ադորամար, մենք անշուշ կտեսնանք, որ այդ թրիշկը գա։ Իսկ հնարավոր է դա ինչ-որ քաղաքական ենթատեքստ ունենա։ Չէ, չէ, մենք չմտածենք, որ ադկան օգտակար է Հայաստանի Հանրապետության, անշուշտ օգտակար է մի քանի ընտանիքներուն, որ ադվես կան, որ կաշխատին նույնիսկ Բոլիսում, և ընտանիքներ ունին Երևան, և գերտան աշխատելու, հետո կվերադառնան Երևան, սա կգրնանք հասկանալ, բայց քաղաքականորեն մենք այդքան կարևորություն չենք տալ, որովհետև մեր հիմնական խնդիրը այստեղ կապված է Արևմտյան Հայաստանի ազատագրման թուրքիո կողմեն, թուրքիո բանակի կողմեն, այդ իմաստով ես մագում հազար էջանոց պատետմը, խրգեցի ճիշտ ձևով ներկայացնելու համար իրական վիճակը կապված Արևմտյան Հայաստանի բռնակվածությունը և կապված վերջին Արցախի պատերազմը։ Գիտեք ինչ կա, ես շատ չեմ ավադում, որևէ կոմունիկացիան խնդիրները Արևմտյանը բռնակղված Արևմտյան Հայաստանին հետ, որովհետև ինչու չեմ ավադում, երբ գուզեն թուրքական զինված ուժերը կգնան այդ ճանապարհները փակեն, և եթե կփակեն, արդեն ամբողջ աշխատանքները, որ սկսել եք դուք, ասենք դե այստեղ Հայաստանի Հանրապետությունից կապված Արևմտյան Հայաստանը զերո կդառնա։ Ասենք թե նորեն և նորեն մեր կյանքը կգաբենք թուրքիո իշխանության վրա, որպեսզի կարողանանք որևէ ձևով արևդուրներ կամ չեմ գիտեր ինչ տեսակ գաբերը հաստատել Արևմտյան, բռնակղված Արևմտյան Հայաստանին հետ։ Սխալ քաղաքականությունն է, ընդանուր քաղաքը, նույն ձևով նալ ինչու սխալ է, որովհետև ես գտեսնամ, որ այդ ճամփորդությունները, այդ գաբերը հաստատելու համար կամ բացելու համար պետք է Հայաստանի Հանրապետությունը իրավանական քայլեր ընե թուրքիո դիմաց, ասենք թե պետք է ճանաչեն, որ Արաքսքեդը միջազգային սահմանն է։ Գներեք, առաջին անգամն է, որ մեր պատմության մեջ մեր հայրենակիցները, նույնիսկ եթե Հայաստանի իշխանության նստած են, այդպես քայլ մը պիտի ընեն, մինչև որ փակեն ընդհանրապես Արևմտյան Հայաստանի իրավունքները։ Ես կսեմ այստեղ պաշտոնապես, կուզեմ ասեմ, որ սխալ, շատ սխալ մոտեցում է։ Մենք հայերս պետք է ճիշտ հասկանանք, մեր ապագան չի գտնվի թուրքիո զարգացման մեջ, մեր ապագան կգտնվի Արևմտյան Հայաստանի իրավունքներու իրականացման մեջ։ Եթե Հայաստանի Հանրապետությունը կաշխատի մեզի հետ, իշխանությունը, այստեղ իշխանությունը կաշխատի մեզի հետ, որպեսի մեր իրավունքները ավելի առաջ գնան, անժամանակ անշուշտ շատ ավելի արդյունավետ կլինի և Հայաստանի Հանրապետության համար, և Արևմտյան Հայաստանի Հանրապետության համար։ Բայց Արևմտյան Հայաստանի աշվի վրա հարաբերությունները ըստեղ ձեր թուրքիո իշխանության հետ ոչ մինակ սխալ է, արդեն անցակորզությունն է, աշվի առներով մեր անցյալը, աշվի առներով, որ Արևմտյան Հայաստանի ճանաչված պետությունն է, աշվի առներով, որ մենք բնիկ ենք մեր հայրենիքում, աշվի առներով, որ ցեղասպանություն կատարվեցավ մեր տարածաշրջանում, Արևմտյան Հայաստանում, մենք պիտի մոռանանք, ասենք թե այստեղի իշխանությունը խաչը պիտի տնե այդ ամբողջ խնդիրներու վրա, և մեկ անգամ էլ մտնի թուրքիո իշխանության հետ հարաբերության մեջ, Արևմտյան Հայաստանի աշվի վրա, գներեք, անցակորզությունն է սա։
Պարոն Աբրահամյան, անդրադառնալով թերևս հայրենադարձության այդ խնդրին, արդյոք դրսից կարող են մարդիկ հայրենիք փրկել, դա իհարկե վերաբերում է հայերին, եւ մարդիկ, ովքեր որ օգնում են Հայաստանին տարիներ շարունակ, արդյոք հետևողական են իրենց օգնության այսպես։ Դայցեք, իրականության ադես բան չի գա։ Դե լսեցի կամ կարդացի, որ այո, տարբեր քաղաքական ուժեր կան, որ հայտարարում են, որ մենք թուրսից փրկում ենք Հայաստանը, կամ դրսից փրկում են Արցախը, կամ Արցախը, պատկերացնեք, կամ ատկան միամիտ են, որ չեն հասկանում իրենց ասածը, կամ խաբեբայությունն է, մենք ոչ Արցախն ալ կգնանք փրկել Եվրոպայից կամ թուրսից, ոչ նալ ուրիշ բաներ, ոչ նալ Հայաստանի Հանրապետություն, ոչ նալ Արևմտյան Հայաստանը, այդ երևույթը գուզեն, որ գուզեն ցույց տալ, որ թուրսից կառնան այդպես աշխատանքներ դանել, չի աջողվելու, գրնան մտածեր այդպես, որ այո, ոյևեցևով հարաբերությունները ստեղծել, օրինակ Ֆրանսիայի կառավարության հետ, գարանք ազդել Ֆրանսիայի դիվանագիտության վրա, օգուտ Արցախի կամ օգուտ Հայաստանի Հանրապետության, օգուտ Արևմտյան Հայաստանը չեմ ասել, որովհետև ընդհանրապես 100 տարվան մեջ ոչ մի քայլ չեղավ Արևմտյան Հայաստանի իրավունքները պաշտպանելու, նույնիսկ ասեմ ցեզի, խնդիր չունիմ հայտարարելու, որ երբեք այդ քաղաքական ուժերը, թուրսի քաղաքական ուժերը երբեք չդիմեցին Թուրքիա, որ ճանշնա հայերու դեմ կատարված ցեղասպանություն։ Այդ համար ես ինչ կասկնամ, կասկնամ, որ այդ թուրսի քաղաքական ուժերու ԷԴՎ-ը հատուկ բաժիներ կան, որ չեն աշխատում, եւ հնարավոր է ուղղորդում են, այո, չեն աշխատում հայերու իրավունքները պաշտպանելու համար։ Եթե գուզենք հայերու իրավունքները, Արցախի իրավունքները եւ Հայաստանի անհրաժեշտության օգնելը, պիտի անշուշտ օգնենք դեղում, պիտի գանք այստեղ եւ այստեղ ունենք մենք աշխատանքներ դանելու համար մեր ազգի հետ, մեր քաղաքացիներուն հետ, ուղղակի Արցախի ժողովրդին հետ, որպեսի անպայման անոնք կան փոփոխությունները զգան, դեսնեն եւ ավելի լավ զգան։ Կգտնեմ որպես օրինակ, ներգայացնեմ Արցախի դեղահանված ժողովուրդը պատերազմի պատճառով, որ ամեն ինչ գնեն փախստական կարգավիճակը ստանալու համար, եւ գերեվա, որ ոչ մի հադյալ չի գա հայերուն մեջ, թուրսի հայերուն մեջ, որ գաշխադի այդ ճանապարով օգնելու համար այդ փախստականները իրեն կարգավիճակը ստանալու, նույնիսկ ոչ մի դատապարտում չկա անսակորս Ադրբեջանի վրա կամ անսակորս իրեն նախագահի վրա, որբեսի իրենց իշխանությունը դատավորության միջոցով պատասխան դա այդ բոլոր անսակորսությունները, որ կատարվեցին անցյալ 2020-ի մեր ժողովրդի անդեմ, այդ ամեն ինչը չի աջողվելու, թուրսեն մենք գրնանք անշուշտ գաբեր աստադեր, դիվանագիտական գաբեր աստադեր, բայց պետական մակարդակով, ոչ գուսակսական կամ ոչ նալ ասարակական կազմակերպություներու միջոցով, ամեն ինչ պետական մակարդակով պիտի լա եւ պատասխանատվություն ցեւով, պատասխանատու ցեւով, որբեսի ճիշտ արդյունք մբերե այդ աշխատանքը։ Ոչ նալ Հայաստանի Հանրապետություն բանդ մչե, որ պիտի գաս եւ վերջնականապես մնաս անշուշտ, հարսը սա չէ, բայց շատ կարևոր է, որ եթե տուն ոևէ պատասխանատվություն վերցնես Հայաստանի Հանրապետության օժանդակելու կամ ոևէ աշխատանք մտանելու կամ ոևէ խնդիր մը լուծելու համար,
Թուն միդելլաս շատ կարևորում եմ ես, որ լաս Հայաստանի անդրաբերության քաղաքացի կամ արևմտյան Հայաստանի քաղաքացի, որովհետև քու վրատ կվերցես մի պարտականություն եւ գուզես կատարել այդ պարտականությունը։ Ես հիմա մանալով ընտանուր վիճակը իրականության ամոզված չեմ, որ անոն որ անպայման գուզենը սպաղվել Հայաստանի քաղաքականությունով կամ չեմ գիտեր ինչ աշխատանքներով Հայաստանի քաղաքացի են։ Եվ այդ օրամար ամեն ինչ պետք է օրինական լինի։ Այդ է կարևոր, նույնիսկ բարոն Զարեն աշխատանքը, որ եկավ մինչև Ֆրանսիա եւ բավական անտիբումներ ունեցավ եւ տարբեր կազմակերպություններ ունեց, ինքը պետք է հասկանա, որ ովևէ հարաբերությունները, որ գիրականացնենք Հայաստանի հանրապետության, պետք է մեջտեղը ստեղծենք մի համապատասխան մեխանիզմը, որպեսզի այդ հարաբերությունները պահպանված լինեն։ Ընդանուրը կամ բիզնեսով, կամ օգնությունով, տարբեր ձևով, պետք է մեջտեղը իրավանական մարմին լինի, որպեսզի միջնորդ դառնա այդ բոլոր աշխատանքներում։ Մենք ալ այդ հարցը մեջտեղ բերենք, որպեսզի ամեն ինչ կարգավորված լինի, ապահովված լինի օգուտ եւ Հայաստանի հանրապետության եւ օգուտ այդ անձերը կամ ֆիրմաները, որ գուզեն Հայաստանին այդ հարաբերությունները ստեղծել։ Պարոն Աբրամյան, թերևս առադարձ կատարենք նաև Ուկրաինայում տեղի ունեցող դեպքերին, Դոնեցկի եւ Լուգանսկի հանրապետությունների ճանաչմանը Պուտինի կողմից։ Ինչ կարող ենք սպասել այս իրավիճակից։ Այսեք, ինչ է կարևոր այստեղ, առաջին ճիշտ ուսումնասիրենք Ուկրաինայի պատմությունը։ Բարոն նախագահ Պուտինը ինչ ասել է երեկ, ասել է, որ Ուկրաինայի անկախության ճանաչումը 1917-ը կատարվեցավ Լենինի որոշումով։ Այստեղ ալ այդ գետը շատ կարևոր է կապված արևմտյան Հայաստանին հետ, որովհետև նույն ժամանակ, ասես թե նույնիսկ մեկ ամիս առաջ Ուկրաինայի անկախության ճանաչման առաջ արևմտյան Հայաստանը, որպես Դաշկա Հայաստան, ճանաչման ստացել է Ռուսաստանի կողմեն։ Սա շատ կարևոր է, նույն ժամանակ մեկ շաբաթ առաջ Ֆինլանդիան ալ նույն ձևով անկախության ստացել է Ռուսաստանի կողմից։ Հադորամար մենք այստեղ գտնանք հասկանալ ինչ կապ ունին իրավանական տեսանկյունեն, ինչ կապ ունին Ֆինլանդիա, Ուկրաինա եւ արևմտյան Հայաստանը։ Սա գսեմ, անոնք որ գսեմ, որ երբեք արևմտյան Հայաստանը պետականորեն ճանաչում չստացավ, իրենց պատասխանելու համար, որովհետև գերեվա, որ չուսումնասիրեցին ինչպես որ պետք է մեր պատմությունը։ Տարբերությունը ինչ է այստեղ։ Ուկրաինայի բարքերը վերսեր են եւ վճարեցին Ռուսաստանը։ Արևմտյան Հայաստանի բարքերը ոչ մեկը չի վճարեցին, որովհետև Արևմտյան Հայաստանը բարքեր չունեին, ագարակ Օսմանյան քաղցությունն էր, որ բարքեր ուներ Արևմտյան Հայաստանի դիմաց։ Հիմա, անոնք որ Ռուսաստանը որ վճարեց այդ պետությունը, որ վճարեց Ուկրաինայի բարքերը, այդպես կներկայացնի պարոն նախագահ Պուտինը, ասելով, որ Ռուսաստանը ովևէ ձևով պատասխանատվություն ունի Ուկրաինայի ապակա հետ կապված, եւ մինչեւ այսօրս Ուկրաինան չի վճարեց Ռուսաստանի փակված բարքերը, բայց Ուկրաինան ուրիշ ձևով վճարեց Սովից մոտավորապես 2.5 մինչեւ 5 միլիոն Ուկրաինացիները զոհվել են Սովից 1932-1933 ժամանակեն, եւ Ածովից, որ մերան Ածովը ցեղասպանության մեջ ընդունված է միջազգային օրեն, եւ Եվրոպարլամանտն ալ ճանաչել է Օլոմոդորը որպես Ուկրաինա ժողովրդի ցեղասպանություն։
Ուկրաինա ժողովուրդը ջեբս էր, որ Ուկրաինա պետությունը վճարել է կամ իրեն բարքը փակել է, բայց Ուկրաինյան ժողովուրդը շատ թանկ վճարել է մտնել Սովյետ Միության մեջ։ Ադամեն ինչ աշվի առնելով, մենք գրնանք ասկնալ, մենք գրնանք ասկնալ, որ անշուշտ Ուկրաինան գուզե ովև էծևով ադ ամեն ինչ իրեն ադ պիս էջերը թարնան և անցնեն նոր գյանքի, նոր ճանապարհում, պետականորեն գցեմ։ Հարցը է, որ նայեցեք, որպեսի մենք չմտնենք Արևմտյան Հայաստանը ադ տեսակ խնդիրներով մեջ չմտնենք և Ռուսաստանին հետ, և Միացյալ Նահանգներուն հետ, Արևմտյան Հայաստանը, որ ամիջապես 2016-ը որոշում ներկայացնել իրեն որպես չեզոք պետություն։ Չեզոք պետությունը ի՞նչ կնշանակի, կնշանակի աշխատանք դանել բոլոր արևան կամ ոչ արևան պետություններուն հետ ճիշտ և մակարդակով հարաբերությունները ստեղծել, և որպեսի մենք ովևէ մեկին դիմաց ովևէ վտանգ չներկայացնենք։ Հիմա չեմ ասել, որ անպայման Ուկրաինան այդ տիպի որոշումը պետք է ներկայացնի չեզոքության հետ կապված, բայց այստեղ մտածելու հարց կա, որպեսի Ուկրաինան չի մտնի պատերազմի մեջ, որովհետև դժվար գլա բոլորին համար, ոչ միայն Ուկրաինա ժողովրդի համար, դժվար գլա ամբողջ Եվրոպայի համար, Ռուսաստանի համար, բոլորին համար։ Միացյալ Նահանգները, որ անշուշտ ավելի հերու է, ատկան չի դուժելու կանտե կամ Ռուսաստանի ժողովուրդը կամ Եվրոպայի ժողովուրդը։ Այդոր համար շատ խոր մտածել պետք է, անշուշտ կտեսնանք ինչքան դիվանագիտական աշխատանքներ գտանեն երկու կողմերը, որպեսի պատերազմը չլինի, բայց այստեղ մեկ հատ ուրիշ վտանգ կա, կապված մեզի հետ, որովհետև վտանգը է, որ նույնիսկ Թուրքիա և Ադրբեջանը օգտագործե այդ ժամանակը նորեն արվածել պատերազմ բանալ և Հայաստանի Հանրապետության և Արցախի դիմաց, այդոր համար այդ է վտանգը, հավաքվենք միասին ընդ, ասենք թե այդ բարակդումները, որ կատարվեցին Ֆրանսիա Վարոն Սիրանյանը ասելության ժամանակ, ամոթ է, որովհետև Ֆրանսիայի պետության մեջ մենք հայերս, որ մենք ընդունեցինք մեր արգաժան Զարե Սիրանյանը, ընդունեցինք, որ իրեն ասելությունը արդյունավետը և լավը ստացվի և Ֆրանսիայի մեջ, և գործարարներուն հետ, և Ֆրանսիայի իշխանության հետ, ուրիշ կազմակերպությունները, որ իրենց կներկայացնեն որպես հայկական, բարակտումները ստեղծեցին և այդպես ըրին, որ նույնիսկ չընդունին Վարոն Սիրանյանը։ Մենք մեր մեջ, եթե այդպես թուրսի դիմաց, օդարներու դիմաց, մենք մեզի այդպես կբայենք, կնշանակե, որ կամ դիվանագիտորեն չհասկացանք ոչ մի բանը, կնշանակե, որ անպատասխանատու ենք, կնշանակե, որ մենք ուրիշ խնդիր չունենք ամեն մեկը իր անձնական աթոռներու վազելու համար կամ չեմ գիտեր ինչ։ Այդոր համար մեկ հատ հարց կա այստեղ, նույնիսկ եթե ընդդիմություն եք ստեղի իշխանության, նույնիսկ եթե համաձայն չենք իրենց քաղաքականության, օրինակ ես որպես Արևմտյան Հայաստանը, առանց Արևմտյան Հայաստանը մենք համաձայն չենք, որ այստեղի իշխանությունը հարաբերությունները ստեղծեն Արևմտյան Հայաստանի աշվի վրա Թուրքիո հետ, բայց չի նշանակի, որ մենք չընդունենք նույնիսկ ուժեղ ձևով, կազմակերպված ձևով չընդունենք մեր այստեղի կառավարության ներկայացուցիչը
Ֆրանսիայի մեջ ճիշտ մակարդակով։ Այսինքն այն ինչը եղավ Ֆրանսիայում քաղաքագիտական տերմինով կարող ենք ասել կեղծ ընդդիմության փայլուն օրինակ էր։ Այսինքն ցույց են տալիս, որ ընդդիմադիր էր, բայց իրականում դա այլ նպատակ ունի, այլ ուղղորդում ունի, չընդունել ցանկացած մեկին ով իշխանությունից է եւ այսքանով սահմանափակվել։ Մարդավորությունը իրենց մոտ դար ուրիշ է մի քիչ, երկու նախագահ ունին, օրինակ երկու նախագահ ունին, մեկը ընդդիմությունն է, գոմն է, մյուսը ոչ իբր իշխանության գոմն է, բայց արդյունքը նույն է, հիմա ընդդիմությունը լան, իշխանությունը լան, արդյունքը նույն եղավ, ամեն ինչ ըրին հայտարարելու համար բարոն Սինյանանի ասելություն Ֆրանսիայի մեջ ճաճովեցավ, որովհետև անոնք մտածելով, որ մինակ անոնք են, որ թուրսի հայության վրա իշխում են, այդպես ասած, թուրս գուկա, որ չէ, այդպես բան չի գա, թուրս գուկա, որ գա համապատասխան ուրիշ կազմակերպությունները, որ ճիշտ ձևով, իրենց կապերով, իրենց հնարավորություններու չափով գրնան մագարտակով ընդունին մեր Հայաստանի իշխանության ներկայացուցիչները օդար երկիրներում մեջ։ Պարոն Աբրահամյան, մշտապես ուշադրության կենտրոնում եք պահում ինչպես Հայաստանի Հանրապետությունը, այնպես էլ Արցախը։ Ինչ կարող ենք խոսել այս պահին Արցախից, այնտեղ ինչ իրավիճակ է եւ ժողովրդից եւ սահմանային իրավիճակից։ Գիտեք, ինչ կգադարվի հիմա Արցախը, կգադարվի կարևոր գայլը, որ նույնիսկ ժողովուրդը օգնած է Ադրբեջանի մեքենաները, որ գանցնին իրենց հենց այդ ճանապարհի փակումն էի ուզում ասել, օգնած են Ադրբեջանի ճնշման տակ մնալը, օգնած են ադեսակ վիճակին մեջ ապրելը եւ անոնք ավելի կուզեն իրենց համար Արցախը իրենն է, սա պետք է արժի առնել։ Հնարավոր է վերջին միջադեպը պայքարի վառ օրինակ դառնա, կայծ դառնա, որի պետք է բռնկվի։ Անշուշտ հարգելով Ռուսաստանի խաղաբաները, զինվորները, անշուշտ ամեն ինչ կարելի է, որովհետև մի մտածեք, որ հայը սենս պիտի մնա երկար ժամանակով, իսկական հայը իր բնորանում, իր հայրենիքում ինքը չի մնա այդպես, ինքը ամեն ինչ պիտի վերականգնվի, որպեսզի չի մնա այդպես։ Եթե բարոն Ալիևը գմտածե, որ ինքը Արցախը արդեն հարսը փակված է, հաղթանակի թմբիրի մեջ են, ինքը շատ կսխալվի, գնշանակե, որ ինքը ավելի շատ արեստական այդպես գյանքերը գսիրի, մեզի հետ կապված, ինքը պետք է հասկնա, որ հայերին հետ կապված ադ բայք ադ գրիվը պիտի երկար դիվի, մինչև որ հայը ազատագրի իր ամբողջ հայրենիքը։ Մի մտածեք, որ մենք այդպես պիտի մնանք եւ մնանք, նույնիսկ եթե Հայաստանի այսօրվան իշխանությունը արաբերությունները կմտնե Ադրբեջանի հետ, ինչպես որ գիտեք, հիմա երկու Ադրբեջանի խորհրդարանի պատգամավորները եկան Երևան, եւ սա գիտեք ինչ կա, հարսը չէ անշուշտ մագում Ադրբեջանի ներկայացուցիչներին է դալ կանթիվենք, արաբերությունների մագարտակը համապատասխան պետք է լան իսկական վիճակի հետ։ Մինչև հիմա գույմա Ադրբեջանի նախագան Վոևը իրեն մեղքերը կճանշնա, կապված այդ բոլոր անսակորզությունները, որ կատարել է և Նախիջևանի տարածքում և Արցախում, ինքը որպես Ադրբեջանի նախագահ իրեն մեղքերը կճանշնա, ինքը ներողություն խնդրեց հայ ազգի, որ ատկան
իր զենքերով ատկան անցակորձություններ կատարեց մեր ազգի վրա, մեր զինվորներու դիմաց։ Ինքը իր մեղքը գճանշնա, եթե ինքը իր մեղքը գճանշնա, անժամանակ կրնանք մտածել, սկսինք մտածել, այս մինչև այս օրը ոյև է մեղք չի ճանշնա։ Ադոր համար նորեն ես անցյալ անգամ լսի և նորեն կգրգնեմ։ Ադերբեջանի նախագահ անցակորձություն կատարեց մեր ազգի անտեր։ Այդ անցակորձությունները պետք է պատասխան դա և պետք է քոնե իր մեղքերը ճանշնա։ Այդ է իրականություն։ Հարաբերությունները անշուշտ ով է սա, որ հայ ազգը չի ուզում հարաբերությունները ունենալ իր արևան պետություններուն հետ։ Ես ալ, եթե ազատագրվի Արևմտյան Հայաստանը, եթե այդ բոլոր անցակորձությունները, որ Արևմտյան Հայաստանի ազգի Արևմտյան Հայաստանի հայերի վրա ինգան, եթե մեղքերը արդեն ճանաչված են, եթե անցակորձությունները ճանաչված են, եղել է հատուցումը, եթե ադուցում կա դիմացը, այդ ամեն ինչի դիմաց, անշուշտ մենք խնդիր չունենք հարաբերությունները վերագայնել։ Մագում ես, որ ելույթ ունիմ կամ ոյև աշխատանքը կներկայացնեմ, կներկայացնեմ Թուրքիո պետության դիմաց, շատ անգամ գուկան ինձի կսեն, լավ գլավ, որ ինձի խրգեք ձեր աշխատանքները, բայց անշուշտ ես ուղագի չեմ խրգեր իրենց, կամ անուղագի, ես կխրգեմ ուղագի մագի կաղդուղարության, որպեսի ինքը իր մոտ ունենա իմ աշխատանքներս, իմ ելույթներս և այլն։ Ադոր համար ամեն ինչ պետք է ճիշտ ձևով, արդար ձևով մոտիկանանք։ Եթե մենք չենք հարգում մեզի, նորեն գսեմ, մյուսները, մյուս պետությունները կամ մյուս ազգերը մենք ալ մեզի ալ չեն հարգում։ Նայեցեք Ֆրանսիա, ինչ ատկան հայտարարություններ լրավ նախագահ Մակրոնը, ասելով, որ պատրաստ է նույնիսկ տիկուն կայնել մեր ուշարձանները պաշտպանելու համար և այլն, բայց չի նշանակել, որ պարոն Ալիևը գայնեցավ իր անցակորձությունները մեր ուշարձաներու դիմաց։ Ամենօրյա ռեժիմով շարունակվում է։ Ամենօրյա կքանդե մեր եկեղեցիները, մեր ժառանգությունը Արցախում, կամ կփորձե փոխել մեր ծակումնաբանությունը, մեր ծակումնաբանությունը և կփորձե փոխել մեր ժառանգության իմքերը, ասելով, որ սա արդեն ուրիշի եկեղեցիներն են, ուրիշի վանկերն են։ Աշվիաներով, որ նախագահ Մակրոնը ամիջապես, որ Եվրոխորհրդի նախագահ դարձա 6 ամսվան համար, ամիջապես որոշեցին 2 միլիարդ եվրո փոխանցել նախագահ Ալիևին, որի դիմաց շնորհակալությունը եղան 8 գերիները։ Նաև գործարքի մի մաս կազմեց։ Գերիների հարցը ատկան նուրբ խնդիր մնե։ Անշուշտ մենք մեր ուզածն է, բոլորին ուզածն է, որ մեր զինվորները չի մնան Ադերբեջանի ցերկի տակ, բայց ադամեն ինչ սենտե ես չեմ գաբեր այդ 2 միլիարդը գերիների ազատագրումի հետ։ Մատուկ կաբեցիք, բայց ես չեմ կավում, ես կգարձեմ, որ ուրիշ աշիվներ կան այստեղ։ Հնարավոր է, պարզապես կաղաքագետներ կային, ովքեր որ նույնպես մեր տաղավարում հյուրընկալվել էին և նրանք նշեցին, որ դա գործարքի ինչ-որ մի մաս կարող է կազմել, իհարկե ոչինչ չի կարող հավաստի լինել։ Դու չեք կնարավացուցել, որ այդ 2 միլիարդը գաբոնի մեր քերիների ազատագրումի հետ, անշուշտ ամեն մեկ կյանքը արժեք ունի, ես ընդ է ադրեսման չի կա, բայց ես մտածեմ, որ ուրիշ աշիվ մնեմ։
Պարոն Աբրամյան, շնորհակալ ենք բովանդակալից հարցազրույցի համար։ Ես եմ շնորհակալ եւ շուտով նորեն կմիանանք։ Այո։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում զրուցում էին Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանի հետ։ Կհանդիպենք։